Ձախ եզրում ունենք մեկ երիտասարդ նորեկ, Ժիրոն, նա 19 տարեկան է։ Շատ-շատ ուրախացա, որ շեշտվեց իմ անունը։ 19 տարեկան Ժիրայր Շաղոյանը Հայաստանի ազգային հավաքականում իր նորամուտը նշեց մարտի 28-ին։ Աշխարհի 2022 թվականի առաջնության ընտրական փուլի Իսլանդիայի դեմ խաղում, ապա մասնակցեց նաև Ռումինիայի հետ հանդիպմանը։ Ժիրայր Շաղոյանը 21-րդ դարում ծնված առաջին ֆուտբոլիստն է, ով հանդես է եկել Հայաստանի հավաքականում։ Անցկացրել է 2 խաղ, 2-ն էլ հաղթական ավարտով։ Տպավորությունները շատ մեծ են եւ որ միշտ մտածել եմ, որ պիտի հենց առաջին հավաքի ժամանակ ինձ դրսևորեմ ամենալավ ձևով։ Ինձ շատ օգնեցին ֆուտբոլիստները իրենց խորհուրդներով, իրենց օգնություններով, որ ես շուտ ինտեգրվեմ թիմի եւ ընտրանու ամենաերիտասարդ նորեկ ֆուտբոլիստը պատմում է գլխավոր մարզչի առաջադրանքի, խորհուրդների ու իր կարողությունների մասին։ Մարզիչը ինձ երկրորդ խաղին օգտագործեց ձախ եզրում եւ շատ մեծ սրություն մտցրեցի հանդիպման ընթացքում եւ որն էլ օգնեց մեր թիմին ավելի մեծ ուժով գրոհենք։ Մարզիչ ինձ միշտ ասել է, որ պիտի առաջ բացվես, որովհետև դու արագություն ունես, եւ հենց այդ հասկանալով այդ կարգով պիտի օգնեմ միայն թիմին, որպեսզի ավելի էֆեկտիվ գործողություններ կատարեն։ Զորակոչային տարիքի մարզիկներին միավորող ԲԿՄ-ի կիսապաշտպան Շաղոյանն առաջնահերթ է համարում երիտասարդներին հնարավորություն տալ դրսևորվել ու արդյունքի հասնել։ Մեկ խաղակես դա բավականին մեծ ժամանակ է երիտասարդ ֆուտբոլիստի համար հավաքականի կազմում, բայց ես միշտ մտածել եմ, որ պետք է որ ֆուտբոլիստին շանս տալ, հնարավորություն տալ, որպեսզի նա իրեն դրսևորի։ Ճիշտ է, շատ քիչ մարզիչներ են դա անում, բայց հիմա վստահ եմ, որ բոլոր մարզիչները տեսնում են այս ամենը եւ չգիտեմ նրանք կանեն թե չեն անի, բայց այս մարզիչը ապացուցեց, որ դա ճիշտ է եւ հիմա նա ավելի շատ ֆուտբոլիստների կարող է վստահել այդ հավաքականում։ Կա նաեւ Էդուարդը, որն առաջին անգամ է հրավիրվել հավաքական։ Մեծ խանդավառությամբ ընդունեց հրավերը։ Հավաքականում նորամուտը գոլով նշած ամենաերիտասարդ երկրորդ ֆուտբոլիստը 20-ամյա Էդուարդ Սպերցյանն է։ Հաղթանակը բոլորինն է, Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Խոակին Կապարոսը, թե ֆուտբոլիստների մասին առանձին խոսել չի սիրում, այնուամենայնիվ անդրադառնալով նորեկների խաղին ասել է. նրանք շատ արագ կարող են հավաքականի համար կարևոր խաղացողների վերածվել։ Selección es prometedor. Մենք բավականին լավ հեռանեկարներ ունենք մեր հավաքականի համար։ Այո, Խոակին Կապարոսը վստահում է նոր երիտասարդների շատ հետաքրքիր մի սերունդի, որոնց մենակ մենք փաստացի տեսել ենք Հայաստանի առաջնությունում։ Հավաքականի նորեկները հսկայական պոտենցիալ ունեն, ասում է մարզական մեկնաբան Գևորգ Խազարյանը։ Ազգային հավաքականում հանդես գալով երիտասարդները ճանաչում են ձեռք բերում մասնագիտական նոր ճանապարհ հարթում։ Նրանք բոլորն էլ ունեն տաղանդ, նրանց բոլորի անուններն էլ եվրոպական ֆուտբոլային հարթակում, մասնագիտական հարթակում ծառաունները գրանցվեցին, նրանց հետ արդեն հաշվի են նստելու։ Եվրոպայում ինչպես են գնահատում։ Ազգային հավաքականներում հայտնվում են երիտասարդ ֆուտբոլիստներ եւ գործակալները, այն մարտիկ, ովքեր որ օկլ ֆուտբոլային, շուրջ ֆուտբոլային աշխարից են, նրանց համար հենց դա է բացահայտումը։ Նրանք երբեք չէին նայի Հայաստանի առաջին խմբի առաջնություն, այ հենց խաղերում նրանք տեսան, որովհետեւ հավաքականների խաղերը դա եվրոպական լուրջ եւ բարձր մակարդակի հանդիպումներ են։ Հենց այդտեղ են նրանք տեսնում, որ այս ֆուտբոլիստը ու վստահել են, նա բանի պետք է, թե ոչ.